orice planetă, în orice picatun de fie planetă, ca nici un sunt eu de agosman, pare mai în energie a eu de agosman, dar ține, o pe sara ceatar, tita ca în buciun, timp de el, pe asta nu este video sarca și nici anul. Dar aici am și acum, în mer patirea sma, anțineam, în ce sarca din stețman, eu fata de man, vorând că până în închirarea ca, e tehnologia ca nu și anul buciun, որտեղ մենք գործ ունենանք բարձր ջերմաստիճանային դիրույթների աշխատանքի հետ։ Այսինքն մինչև 100 աստիճան ոլորտը ջրատակածությունների մակարդակով ջերմային էներգիայի օգտագործման ոլորտում դրանք արդեն ոլորտին նորություններ են ստեղծել հնարավոր չէ։ Այդ պետք է անցնել նոր սարքերի, որոնք աշխատել են բարձր ջերմաստիճանային դիրույթում 300 աստիճան, 500 աստիճան, 7200 աստիճան։ Մենք ունենք երեք ծրագիր, որոնց ուղղությամբ ենք աշխատում ենք։ Դա ջերմամշակման սարքեր 350 աստիճան դիրույթում, ջերմային պահեստարաններ, որոնք ամռան տաք և հնակային պայմաններում կարող են պլանել մեծ ջերմության քանակ պահեստավորել դրան, և ձմռան ժամանակ օգտագործել ջերմոսների և շենքերի տաքացման ճարուցման համար։ Էֆեկտիվությունը ակնհայտ է։ Մեր հիմնական այդ մյուս ուղղությունը դա արևային էլեկտրակայանների ստեղծումն է։ Դրանք ստեղծեն որպես միկրոտուրբիների տեսքով և մոդուլային կառուցվածք ունենան, այս ցանկացած հիշողություն հնարավոր է ապահովել։ Հիմնական ուղղությունը մոլոր պրոյեկտների, որոնք մենք աշխատում ենք, ջերմային ակումուլյատորների կամ օգտագործումների ստեղծման հետ։